Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը հայ-ադրբեջանական սահմանագծման և սահմանազատման գործընթացի առաջարկները ներկայացրել, որոնց հանդեպ Հայաստանի վերաբերմունքը դրական է։ Կառավարության նոյեմբերի 18-ի նիստում հայտարարել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Նա ասել է, որ Ռուսաստանի Դաշնության պաշտպանության նախարարությունը մայիսի 12-ից ի վեր 3 անգամ ներկայացրել է այդպիսի առաջարկներ և բոլոր դեպքերում էլ Երևանի համար դրանք եղել են ընդունելի։ Թե հատկապես ինչ առաջարկների մասին է խոսքը, մասնավորապես այս անգամ Նիկոլ Փաշինյանը չի մանրամասնել։ Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանին հանձնարարելով ճշտել մանրամասները և ասելով, փորձենք իրագործել Ռուսաստանի արած առաջարկների շրջանակներում և հիման վրա։ Ռուսաստանի պաշտպանության նախարարության նոր առաջարկները փաստորեն անմիջապես հաջորդում են նոյեմբերի 16-ին Հայաստանի ինքնիշխան տարածքի հանդեպ ադրբեջանական ագրեսիային և դրա հետևանքով ծավալված մարտերին, որոնք ռուսական լրջմիտ վերլուծաբանական շրջանակների ներկայացուցիչների մոտ արդեն ստացել են անգամ մեկօրյա պատերազմ բնորոշումը։ Այն որ խոսքը բնույթով պատերազմական իրադրության մասին է, վկայեց թերևս հանգամանքը, որ Երևանը հայտարարեց ռազմական փոխօգնության համար Ռուսաստանին դիմելու մասին։ Իհարկե չի հաջորդել գրավոր դիմում, փոխարենը հաջորդել է հրադադարը Ռուսաստանի Դաշնության միջնորդությամբ և առ այսօր հարաբերական կայուն իրադրությունը։ Արդյոք Ադրբեջանին կանգնեցրել է փոխօգնության համար Մոսկվային դիմելու Հայաստանի քայլը, թե դա դեֆակտո կանգնեցրել է Մոսկվային առնվազն փաստի առաջ։ Շատ բարդ է իհարկե ասել, հաշվի առնելով այն, որ Կովկասյան ռեգիոնում իրադարձություններն անկասկած զարգանում են իրենց վրա ունենալով ոչ միայն հենց ռեգիոնալ գործոնների, այլ նաև հարակից այլ բարդագույն և առավել ընդգրկուն աշխարհաքաղաքական նշանակություն և ճակատագրականություն ունեցող խնդիրների ազդեցությունը։ Այստեղ ուշադրության է արժանի այն, որ նոյեմբերի 16-ին տեղի ունեցած մեկօրյա պատերազմի հանդեպ միջազգային արձագանքներում Ռուսաստանի և Մինսկի խմբի մյուս համանախագահների, ինչպես նաև այլ կառույցների, մասնավորապես Եվրամիության դիրքորոշումները եղել են բավականին համահունչ։ Հետևաբար, եթե ադրբեջանական ագրեսիայի հետևանքով բռնկված իրավիճակը եղել է ավելի լայն քաղաքական խնդիրների կամ առաջադրանքների լուծման միջոց, ապա դա եղել է կոալիցիոն միջազգային որոշում։ Իսկ եթե Ադրբեջանն ագրեսիայով փորձել է լուծել խնդիրներ իր համար, ապա դա չի ստացվել և գործնականում մատնացույց են արել հարցերի լուծման այն մեխանիզմը, որ առաջարկվում է Ռուսաստանի Դաշնության հովանու ներքո։ Կստացվի այս անգամ Ադրբեջանին պահել այդ դաշտում։ Ուշադրության է արժանի այն, որ նախորդին Բաքվից փաստորեն առաջին անգամ սահմանագծման և սահմանազատման գործընթացի վերաբերյալ հնչել է որոշակի դետալային հայտարարություն այն մասին, որ կողմ են այդ հարցով հանձնաժողովի ստեղծմանը։